վլոգի առաջնահերթ նպատակը էտեն է, որ ձեզ ծանոթացնեմ, թե ինչեր կարելի է հավաքել ու ինչերով են հետաքրքրված լինում կոլեկցիոներները։ Կոչվում է fig pin։ Fig pin-ը այդ երկաթի pin է, որը ունի application, ունի կայք, ունի ֆանատների մեծ շատ բանակ։ Ինչպես Funko-ն, այդպես էլ fig pin-երը լինում են տարբեր թեմաներով, տարբեր title-ների նվիրված, տարբեր գրքերի, հերոսների, սերիալների, ֆիլմերի հիման վրա։ Այս ծանրոցի մեջ կա եւս մի fig pin։ Ինչ որ նշանակալից է, որովհետև նախորդ Funko-ներն էլ, որոնք ես բացել էի, Մայա Գերոյսկի ակադեմիայից էր, ու այս fig pin-ն էլ է այդ անիմեից։ Ես իրականում ուրախանում եմ ավելի շատ, որ իրանք անիմե թեմատիկայով են լինում, քանի որ ինձ այդ ավելի հոգեհարազատ է, ինձ այդ ավելի ծանոթ է ու ես ավելի լավ եմ հասկանում, թե ինքը ինչ է իրենց ներկայացնում։ Ունեն հատուկ կոդեր, խարակտերիստիկաներ, երևի տենց ասեմ, իրենց application-ներում, երբ մուտք ես անում ամեն fig pin-ը քո անունի տակ, դու ունենում ես հատուկ ինչ-որ rating, նվիրված ինչ-որ կոնկրետ fig pin-ին, ամեն fig pin ունի իր խարակտերիստիկաները տարբեր ու ըստ դրա դու մրցակցում ես ուրիշ fig pin ունեցող կոլեկցիոներների հետ։ Ինքը своеобразный ինչ-որ խաղ է կոլեկցիոներների համար, որը էլի որոշակի հետաքրքրություն է մտցնում նրա մեջ, որ դու իրենց գնես ու իրենց ունենաս։ Դուք ծանոթացաք նաև նրա հետ, որ կա եւս մի տարատեսակ հավաքածուի կոլեկցիոներության, вот, որը fig pin հավաքելն է։ Ես իրանց դեռևս քիչ ունեմ, բայց հուսամ իրանք կշատանան։